գրեթե 2000-ամյակ շարունակ Հայաստանի հետ առաքելական եկեղեցին եղել է հայ ժողովրդի ոչ միայն հոգևոր անկյունակարը, այլ եզակի դիվանագիտական ներկայացուցիչ եւ միջնորդ տարբեր կայսրությունների եւ քաղաքակրթությունների միջև։ Նրա ժառանգությունը չի սահմանափակվում միայն աստվածաբանությամբ, այն տարածվում է պետականաշինության, մշակույթի պահպանման եւ միջազգային երկխոսության խորքերը։ Եկեղեցու դիվանագիտական ներգրավվածության արմատները, ակունքները սկիզբ են դրվել հենց 4-րդ դարում, երբ Հայաստանը առաջին ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն, Սուրբ Գրիգոր Լուսավորչի եւ Սրձատ երրորդ թագավորի օրոք։ Այդ պահից սկսած եկեղեցին անբաժան կապված է հայ ժողովրդի ճակատագրի հետ, ոչ միայն որպես կրոնական հաստատություն, այլ մեր ինքնության, մեր ինքնության պահապան եւ ներկայացուցիչ համաշխարհային ասպարեզում։ Միջնադարյան որ ժամանակաշրջանում հայ կաթողիկոսներն ու պարսկացիական հոգևորականները հաճախ հանդես են եկել որպես հատուկ բանագնացներ եւ միջնորդներ։ Նրանք նամակներ են գրել կայսրերին եւ պապերին, կողմնորոշում եւ ուղղորդում էին տվել հավատացյալներին Բյուզանդիայի եւ Պարսկաստանի բարդագույն դիվանագիտության պայմաններում եւ պաշտպանել են օտար իրապետության տակ գտնվող հայերի իրավունքները եւ բարեկեցությունը։ Դերևս այս ժամանակաշրջանի նշանավոր օրինակն է Ներսես Շնորհալի կաթողիկոսը, որի նամակագրությունը Ռոմի եւ Կոնստանտինոպոլսի հետ արտացոլում է ոչ միայն աստվածաբանական խորաթափանցությունը, այլև քաղաքական եւ դիվանագիտական նրբագեղությունը։ Եկեղեցին դիվանագիտական ուժ էր, երբ մենք չենք ունեցել ոչ դեսպանատներ, ոչ նախարարություններ եւ ոչ էլ բանակ։ Այն բանակցություններ էր վարում հայ համայնքների անվտանգության շուրջ, պաշտպանում էր մեր սրբավայրերը եւ հայերի շահերը, երբ ոչ ոք չէր կարող կամ չէր ցանկանում այդ ծանր բեռը վերցնել իր վրա։ Օտար իրապետության ողջ ժամանակաշրջանում հենց մեր եկեղեցին էր, որ մեր հիշողությունները, մեր ձայնը եւ մեր հույսը տարավ դեպի ապագա։ Մեր եկեղեցիներն էին աշխարհերը եւ մեր նահատակներն էին, որ Հայաստանը կենթանի պահեցին միլիոնավոր մարդկանց սրտերում, Արարատյան հովտից մինչև աշխարհի տարբեր անկյուններ։ Պետականության բացակայության պայմաններում, երբ Հայաստանը բաժանված էր, մասնատված էր եւ ճնջված էր քաղաքական քարտեզից, եկեղեցին պահպանեց մեր ազգային գիտակցությունը գալիք սերունդների համար։ Օսմանյան ժամանակաշրջանում Կոնստանտինոպոլսի մեր պատրիարքը հանդես էր գալիս որպես էթնարխ, այսինքն հայ ժողովրդի ներկայացուցիչ սուլտանի մոտ։ Եվ այդ առաքելությունը հանդիսանում էր ոչ միայն կրոնական առաջնորդություն, այլև բանակցություններ եւ միջնորդություն հայերի, շահերի պաշտպանության
գործում։ Մեր եկեղեցու դիվանագիտական ներգրավվածություն եւ աշխատանքը առանձնապես կարևորվեց մեր պատմության ամենաբարձր ժամանակաշրջանում, ամենաողբերգալի ժամանակաշրջանում 1915-ից 23 թվականներին հայոց ցեղասպանության ժամանակ, երբ եկեղեցին դարձավ միջազգային կոչի հիմնական ձայնը։ Գևորգ 5-րդ կաթողիկոսը ահազանգում էր աշխարհի բոլոր պետություններին հայերի հետ կատարվածի մասին։ Երբ կար ընդհանուր լռություն, եկեղեցին եւ ապաստարան էր եւ դիվանագետ։ Ցեղասպանության սարսափներից հետո եկեղեցին կեսական դերակատարություն ունեցավ Թուրքում հայկական ինքնությունը պահպանելու գործում։ Ամենուրեք հիմնադրվեցին եկեղեցիներ, դպրոցներ, եկեղեցին պաշտպանեց մեր համայնքների շահերը եւ դարձավ միասնական ձայն պարակտված, մասնատված հայկական աշխարհում։ 91 թվականի Հայաստանի վերանկախացումը նոր լիզք եւ ազատություն հաղորդեց մեր եկեղեցու դիվանագիտական ներգրավվածությանը։ Երջանկայի շատակ Վազգեն առաջինը, Գարեգին առաջին կաթողիկոսները եւ այնուհետեւ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը միջազգային ասպարեզում Հայաստանի ինքնիշխանության, արժանապատվության եւ գոյատևման հզոր ձայն դարձան։ Մեր եկեղեցին չափազանց կարևոր դեր կատարեց հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում, Միացյալ Ազգերի կազմակերպությունում եւ միջազգային տարբեր հարթակներում անսասան հավատարիմ լինելով, մնալով արդարության հանդեպ հիշտացված պարտականությանը եւ հանձնառությանը։ Եկեղեցին այս տարիների ընթացքում լուրջ դիվանագիտական երկխոսություն ծավալեց տարբեր երկրների հետ, Ռուսաստանից մինչև Միացյալ Նահանգներ, Եվրոպայից մինչև Լատինական Ամերիկա, մերձավոր եւ հեռավոր արևելքներ, որպեսզի ապահովի, որ Հայաստանի եւ հայերի ձայնը լսելի լինի եւ հայկական շահը չարհամարվի։ Բոլորիս հայտնի է, որ եկեղեցին նաեւ հսկայական մարդասիրական առաքելություններ իրականացրել, հատկապես Սփյուռքում, ցուցաբերելով նյութական եւ բարոյական աջակցություն ճգնաժամ գտնվող մեր տարբեր գաղթօջախներում եւ իհարկե չի կարելի այսօր չհիշատակել նաեւ Հայաստանի առաքելական եկեղեցու առանցքային դերը Արցախից բռնի տեղանված մեր հայրենակիցների աջակցության բարակայում։ Եթե ամփոփենք, եկեղեցին միշտ կամուրջներ է ստեղծել, ձգտել է երկխոսություն ծավալել տարբեր մշակույթների եւ քաղաքակրթությունների միջև եւ իր ջանքերն է գործադրել որպեսզի հարավային Կովկասում խաղաղություն տիրի։ Հիմա մարդկությունը ապրում է չափազանց բարդ եւ ծայրաստիճան պայթյունավտանգ աշխարհում։ Կրոնական դիվանագիտությունը նորից պահանջված է եւ առաջնագծում է, քանի որ միջազգային հանրությունը փնտրում է բարոյական ուղեցույց ներկայիս աշխարհաքաղաքական պիրտ եւ ցինիկ առճակատման պայմաններում։ Եվ այստեղ Հայաստանի այդ առաքելական եկեղեցին շատ բան ունի անելու։ Իր հեղինակությամբ եւ պատմական իմաստությամբ նպաստելու հանդուրժողականության,
երկխոսության և խաղաղության հաստատմանը։ Մինչ Հայաստանը դիմակայում է լրջագույն մարտահրավերների, տարածաշրջանային անկայունությունից մինչև մեր ինքնիշխանության և սրբազան ժառանգության սպառնալիքների, եկեղեցին այլ տեսակի դիվանագիտական աշխատանք է տանում, որը շատ ավելի խորն է գնում։ Նա պաշտպանում է ազգի հոգին և պաշտպանում է արդարությունը։ Եվ ինչպես նշեց Նատան Սրբազանը, Եապար Հայրապետի վերջերս Շվեյցարիա ելույթը մեզ դրա վառ ապացույցն է։ Իհարկե, երբ խոսում ենք ժառանգության մասին, պետք է խոսել նաև ժառանգությունը պաշտպանելու անհրաժեշտության մասին։ Եվ բնականաբար այսօր շատ դժվար է անդրադառնալ իշխանություններ, եկեղեցի ներկայիս փոխհարաբերություններին, գիտեմ, որ իմ գործընկեր դոկտոր Գասպարյանը հաջորդ բանախոսներից այդ թեմայով է խոսելու, ուղղակի մի քանի նկատառումներ։ Հիմա մեր հայրենիքում ազատ և անկախ Հայաստանում մենք ականատեսն ենք եկեղեցու ազդեցության և հեղինակության վրա հարձակումների։ Պետք է հարց տանք մեզ։ Ինչ տեսակի ազգ է, որ դուրս է գալիս իր հոգևոր հորդեմ։ Սա է այն միասնությունը, որի համար մենք պայքարել ենք։ Սա է այն ազատությունը, որի համար մեր նախնիները զոհաբերել են իրենց կյանքերը։ Պետք է հստակ լինել։ Եկեղեցուն քննադատելը մեկ բան է, եկեղեցուն ահաբեկելու և քանդելու փորձերը ամբողջովին մեկ այլ բան։ Եվ սա կարմիր գծերի հատում է։ Պետությունը որևէ իրավունք չունի սպառնալու եկեղեցուն, ինչպես եկեղեցին չի ձգտում կառավարել պետությունը, բայց եկեղեցին ունի իրավունք և պատասխանատվություն այս մութ խավար ժամանակներում խոսել ճշմարտության մասին։ Հայաստանը իսկապես ապրում է խորը ճգնաժամի մեջ և գոյաբանական ճգնաժամի մեջ։ Պարակտումը երբեք լավ հարցուկների չի բերում, հատկապես հիմա, պարակտման ժամանակը չի։ Ժողովուրդները այս պայմաններում միշտ համախմբվում են կայուն ինստիտուտների շուրջ, ոչ թե քանդում են այդ ինստիտուտները։ Հայաստանյաց առաքելական եկեղեցին քաղաքական կուսակցություն չէ։ Այն անցյալի գործիք չէ։ Այն մեր ազգային, հոգևոր և մշակութային շարունակականության կենդանի ուժ է։ Թուլացնել եկեղեցին նշանակում է թուլացնել պետությունը։ Մեր եկեղեցու դիվանագիտական ժառանգությունը չի ավարտվել։ Այն շարունակում է այսօր էլ իր աղոթներով, իր վկայությամբ և այո, իր խիզախությամբ այս մութ ժամանակներում ոտքի կանգնելու։ Թող աշխարհը տեսնի, որ հայերը մի ազգ են, որոնք հարգում են։ Հայերը մի ազգ են, որոնք հիշում են։ Հայերը մի ազգ է, որը պաշտպանում է իր հոգին։ Թող Աստված պահապան լինի Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին, թող նա պահապան լինի ամենայն հայոց հայրապետին և թող նա մեզ իմաստություն տա մնալու հայ, ոչ միայն անունով, այլ նաև հոգով։